22-ին ամբողջ աշխարհում նշում էին երկիր մոլորակի բնապահպանության օրը։ Մենք նույնպես միացանք այս ակցիային և կազմակերպեցինք։ Նինոծմինդայի քաղաքապետարանում կազմակերպվել էր բնապահպանական միջոցառում՝ նվիրված երկիր մոլորակի պաշտպանության միջազգային օրվան։ Միջոցառումը նախաձեռնել էր քաղաքապետարանի մշակույթի ծառայությունը տուրիզմի և կանանց իրավունքների պաշտպանության բաժնի հետ մեկտեղ։ Նախաձեռնության նպատակն էր բարձրացնել պատանիների իրազեկվածությունը շրջակա միջավայրի պահպանության կարևորության վերաբերյալ և խրախուսել նրանց ակտիվ մասնակցությունը բնապահպանական հարցերին։ Նինոծմինդայի քաղաքապետարանի տուրիզմի և կանանց իրավունքների պաշտպանության բաժինը կազմակերպել է միջոցառում նվիրված երկիր մոլորակի օրվան։ Նինոծմինդա քաղաքի դպրոցների աշակերտներն էին մասնակցում այս միջոցառմանը, որում նրանք իրենց նկարներում պատկերել էին երկիր մոլորակը և իրենց մտքերն ու կարծիքն էին արտահայտել, թե ինչպես պետք է անենք, որպեսզի պահպանենք մեր երկիր մոլորակը և չոչնչացնենք այն, այլ ավելի մաքուր և գեղեցիկ պահենք։ Շատ գեղեցիկ անցավ միջոցառումը, աշակերտներն էլ ոգևորված էին։ Այս միջոցառումների շարքը նաև խրախուսական և դաստիարակչական է, որպեսզի երեխաները գիտենան, թե ինչպես պետք է վարվել մայր բնության հետ, երկիրը ինչպես պաշտպանել, որպեսզի այն ավելի երկար ու օգտակար ծառայի մեզ, քան թե փչացնեն ու ոչնչացնեն, կեղտոտեն բնությունը։ Միջոցառումը անցկացվել է «Երկիր մոլորակը և բնությունը» խորագրով, որին մասնակցել են քաղաքի դպրոցների աշակերտները։ Առավել ակտիվ մասնակցություն են ցուցաբերել Նինոծմինդայի թիվ 1 և թիվ 3 հանրակրթական դպրոցների սաները։ Երեխաները ներկայացրել են իրենց գեղանկարչական աշխատանքները, արտահայտելով բնության հանդեպ իրենց վերաբերմունքն ու պատկերացումները մոլորակի ապագայի մասին։ Ես Վարսենիկ Պակապյանն եմ, Նինոծմինդայի թիվ 3 հանրային դպրոցի 10-րդ դասարանից։ Ես նկարել եմ այս նկարը, որպեսզի ցույց տամ, որ երկիրը գտնվում է մարդու ընտրության ձեռքերում։ Նկարի ձախ հատվածը խորհրդանշում է բնության կործանումը, գործարանների ծուխը, անտառների այրումը, ինչպես նաև կենդանական աշխարհի անհետացումը։ Մուգ գույները փոխանցում են ցավը, վտանգը և մարդկության անտարբերությունը բնության հանդեպ։ Ներկայացված աշխատանքներում արտացոլվել են բնապահպանական արդի խնդիրներ՝ աղտոտում, բնության պահպանություն և բնական ռեսուրսների խնայող օգտագործում։ Աշակերտները ցուցադրեցին ստեղծագործական մոտեցում նկարների միջոցով, փոխանցելով կարևոր ուղերձները։ Միջոցառման ավարտին բոլոր մասնակիցներին քաղաքապետարանի կողմից պարգևատրեցին հուշանվերներով, գնահատելով նրանց ակտիվությունն ու ներդրումը։